Հավաքընկեր, մեծ վարպետ եւ ուսուցիչ Հմայակ Բդեյանի մասին խոսելիս նրա մտերիմները հենց այսպես են բնութագրում նրան, նշում ամենակարևոր առանձնահատկությունը։ Առաջիններից էր, որ Հայաստանում զարգացրեց խեցեգործությունը։ Ստեղծեցին արվեստը, որը մենք այսօր հիանում ենք եւ մեր խեցեգործության լավագույն նմուշներն են։ 80-ականներին Երևանն այսպիսի տեսք ուներ։ Հմայեկ Բդեյանի ստեղծագործությունները զարդարում էին քաղաքի պուրակները, փողոցները եւ հասարակական օբյեկտները։ Նրա 40 խեցեգործական աշխատանքները ձևավորել են Երևանի Մատենադարանի ինտերիերը։ Իր ստեղծագործությունում նա միշտ եղել է փայլուն օրինակ, թե ինչպես պետք է սիրել իր արվեստը եւ սիրել իր հայրենիքը։ 1957-ից դառնալով նկարիչների միության անդամ, Հմայեկ Բդեյանը մասնակցել է տեղական եւ միջազգային ցուցահանդեսների։ Արժանացել է Հայաստանի վաստակավոր ժողովրդական նկարչի կոչմանը՝ Մովսես Խորենացի մեդալի։ Հմայեկ Բդեյանի ընկերներն ընդգծում են 92 տարեկանում կյանքից հեռանալով կիսատ գործ չի թողել։ Կյանքի վերջին օրերին հասցրել է նույնիսկ գիրք հրատարակել, որտեղ իր բոլոր ստեղծագործություններն են։ Վիտալի Գրիգորյան, Գոր Ստեփանյան, ժամը լրատվական։